Որոնք են կենթանակերպի ամենահազվագյուտ նշանները եւ այսպես. Ձկներ. Կենթանակերպի ամենահազվագյուտ նշանների շարքում 5-րդ տեղը զբաղեցնում են ձկները։ Նրանց յուրահատկությունը կայանում է ոչ միայն իրենց հազվագյուտության մեջ, այլև նրանում, որ 4 տարին մեկ նրանց համար ստեղծվում է լրացուցիչ օր՝ նահանջ տարում փետրվարի 29-ը։ Ձկները հայտնի են իրենց բարի, նուրբ եւ կարեկից բնավորությամբ։ Նրանք իսկական ստեղծագործ տեսակ են, ովքեր ժամանակ առ ժամանակ կարիք ունեն խորանալու իրենց երևակայության խորքերը։ Նրանց ինտուիցիան զարգացած է ամենաբարձր մակարդակով, նրանք կարողանում են հեշտությամբ հասկանալ շրջապատող աշխարհը, սա է նրանց յուրահատկությունը։ Աղեղնավոր. Աղեղնավորը զբաղեցնում է 4-րդ տեղը։ Այս մարդիկ արկածախնդիր ոգի և մարդամոտություն են ճառագում։ Աղեղնավորները նոր տպավորությունների խիզախ և անվախ փնտրողներ են, ովքեր միշտ պատրաստ են գնալ անհայտ վայրեր։ Նրանք ոգեշնչում են իրենց լավատեսությամբ ու հավատով, որ ցանկացած իրավիճակից ելք միշտ կա։ Ջերհոս. Կենթանակերպի ամենահազվագյուտ նշանների եռյակը բացում է ջերհոսը։ Սա նշան է, որը հովանավորում է բացառիկ մարդկանց։ Ջերհոսները հայտնի են իրենց յուրահատուկ և էքսցենտրիկ բնավորությամբ, հաճախ իրենց ժամանակից առաջ անցնելով։ Ոչ ստանդարտ մտքերից ոգեշնչված նրանք սենյակը լցնում են իրենց էներգիայով և հեշտությամբ ընդհանուր լեզու գտնում ուրիշների հետ։ Ջերհոսները նոնկոնֆորմիստներ են, ովքեր գնում են իրենց յուրահատուկ ճանապարհով և չեն վախենում մենակ մնալուց։ Խոյ. Խոյը կենթանակերպի նշանների շարքում հազվագյուտությամբ զբաղեցնում է 2-րդ տեղը, թեև նա արժանի է առաջին տեղին նշանավոր անհատականությունների ցանկում։ Խոյի նշանի տակ ծնվածները ուժեղ բնավորություն ունեն և կրքոտ են։ Խոյերը առաջնորդ են, ովքեր միշտ պատրաստ են համարձակ գաղափարներով հանդես գալ և ռիսկի դիմել։ Այծ եղջյուր. Կենթանակերպի ամենահազվագյուտ նշանների շարքում առաջատարը այծ եղջյուրն է։ Դա կարող է պայմանավորված լինել այն հանգամանքով, որ այծ եղջյուրներն իրենց կենթանակերպի շրջանում ունեն ընդամենը 29 օր, ինչը նրանց ավելի յուրահատուկ է դարձնում։ Այս նշանի ներկայացուցիչները հայտնի են իրենց համառ բնավորությամբ և աշխատասիրությամբ։ Նրանք միշտ պատրաստ են աջակցել իրենց պտերիմներին և ունակ են սիրով ողողել նրանց։ Ընդ որում այդ եղջյուրներն իրենց բացասական հույզերը երբեք չեն փոխանցում ուրիշներին։ Շնորհակալություն մեր ալիքին բաժանորդագրվելու և նյութը դիտելու համար։